Պարզեցված մաքսային ընթացակարգեր ժամանակի և ռեսուրսների խնայում պետ եկամուտների կոմիտեն պետական տարբեր գերատեսչություններում գործարկում է էլեկտրոնային մեկ պատուան համակարգը։ Որպեսզի մեր քաղաքացիները, տնտեսվարողները մի պետական մարմնից մյուս պետական մարմին չգնան, ինչ-որ ժամանակ չծախսեն դրա համար, այդ համակարգը հենց այդ հնարավորությունն է ստեղծում, որ մարդիկ իրենց գրասենյակից կարող են մուտք գործել այդ հարթակ և ընդեղից ներկասնեն հայտ։ Էլեկտրոնային հարթակի միջոցով հնարավոր կլինի ստանան անդրաժեշտ փաստաթղթերն ու փորձագիտական եզրակացությունները, լիցենզիաներ, հավաստագրեր, որոնք ավտոմատ կերպով հասանելի կդառնան մաքսային մարմիններին։ Մարդը գրասենյակում գիտի, որ պետք է այսպես ապրանքներ գա, ապրանքներ ներմուծի, հայտ է ներկայում լրացնում համապատասխան տողերը և էլեկտրոնային համակարգը ավտոմատ գեներացնում է, հաշվի առնելով նկարագրությունը, ապրանքի վերաբերյալ տվյալները, գեներացնում է էլեկտրոնային ենթահայտեր, որոնք ուղղվում են տարբեր գերատեսչություններին և այդ գերատեսչությունը արդեն ուսումնասիրում են այդ հայտը։ Համակարգի գործարկումը բարդ գործընթաց է և այդ պատճառով այն փուլ առ փուլ է իրականացվում, համակարգին արդեն միացել են նաև տարածքային կառավարման և ենթակառուցվածքների և էկոնոմիկային նախարարությունները։ Էլեկտրոնային հարթակը բավականին ինքը բարդ կառուցվածք ունի իր ներքին տեխնիկական առումով, բայց օգտագործման առումով ինքը պարզ է։ Փուլ առ փուլ ենք դրան այդ գործողությունները կատարում, միացնում մարմինները, որպիսի մենք ցնցած ստրեսային իրավիճակներ չունենանք։ Նոր հարթակի միջոցով հնարավոր կլինի իրականացնել նաև էլեկտրոնային եղանակով անհրաժեշտ փաստաթղթերի տրամադրման համար նախատեսված պետական տուրքերի և այլ վճարումները։ Համակարգը տեխնիկական որոշակի կարգաբերումների և փորձարկման փուլում է գտնվում և ամբողջությամբ կսկսի գործել մոտ 1 ամսից։ Վրյուր Մկրտչյան, Իրինա Մկրտչյան, Էդմոնդ Հակոբյան, Լուրեր։